օրդ բարին սկսում է իր աշխատանքը 21 TV եթերում, ձեզ հետ ինչպես միշտ Վրեժ Կիրակոսյան, Անահիտ Կիրակոսյան, կազմ ու պատրաստ առավոտը միասին դիմավորելու։ Բարի առավոտ սիրելի հեռուստադիտող, այո, Անահիտը եւ Վրեժ Կիրակոսյանները եկել են եւ ասում են օրդ բարին է Կիրակոսյանների եթերում։ Այս պահին երաժշտական ընդմիջում մի լավ արթնացեք ուրախ ռիթմերով, որից հետո կշարունակենք։ Դե ինչ վերադարձանք դիտեցինք տեսահոլովակ, իհարկե երաժշտությունը ասում են, որ բարձրացնում է տրամադրությունը, ստեղծում է ինչ-որ մարդու մոտ նոր զգացողություններ, անգամ ասում են, որ ուղեղի բջիջներում, Անահիտ, գիտես, հետաքրքիր երևույթներ են տեղի ունենում, երբ որ լավ երաժշտություն ես լսում։ Ինչ է տեղի ունենում։ Ուղեղի բջիջները ակտիվանում են եւ սկսում են թելադրել մարդուն, որպեսզի ինքը ինչ-որ նոր բան անի։ Վերջերս գիտնականները այսպիսի հետազոտություններ են կատարել եւ եկել են այսպիսի եզրակացության, որ դեպի նորին է տանում անգամ երաժշտություն, երբ որ ուղեղի բջիջները ակտիվացվում։ Մենք էլ եկանք լավ եզրակացության, որ պետք է լսենք լավ երաժշտություն իհարկե ու ձեզ նաեւ մատուցենք լավ երաժշտություն, սիրելի հեռուստադիտողներ։ Այս պահին պատրաստ եք ձեր առօրյա գործերին, գուցե նախաճաշ, գուցե մարզանք կամ բարձրացրեք հեռակառավարման վահանակով ձայնը, որպեսզի ավելի լսելի լինի։ Առաջարկում ենք քայլել նորաձևության հետքերով Նեյրա Հարությունյանի հետ, որից հետո վերադառնանք։ Եղիր նորաձև, հետևիր մեր էջին։ Բարի լույս, ձեզ հետ Նեյրա Հարությունյանն է, եւ այսօր մենք բարձելու ենք ինչպես բարձրացնել հասակը, մեծացնել կրծքավանդակը եւ ընդգծել գոտկատեղը։ Դե ինչ, գնացինք։ Ինչպես վիզուալ բարձրացնել հասակը։ Ուղղահայացը ձեր լավագույն ընկերն է։ Որքան շատ ուղղահայաց գծեր ունենաք, այնքան ավելի բարձր կերևակ։ Մոնոխրոմ մեկ գույն գլխից մինչև ոտքեր։ Կարևոր չէ դա սև է, թե օրինակ բեժ կամ մոխրագույն կապտավուն։ Գույների կտրուկ փոփոխությունները կտրում են մարմնի ձևը։ Բարձր գոտկատեղ, ներս դրված վերնաշապիկ։ Գոտկատեղի գիծը բարձրանում է եւ ոտքերը կարծես սկսվում են ականջներից։ Երկար ուղղահայացներ, բաճկոններ, կարդիգաններ, վերարկուներ, վերնաշապիկներ, որոնք բաց են վերևից մինչև ներքև, նեղ տաբատներ եւ նույն երանգի կրունկներ։ Ստեղծում են ընդարձակ գիծ։ Խուսափեք հորիզոնական ներդիրներից, հակադիր գոտիներից եւ կտրող համամասնություններից։ Հասակը սանտիմետրով չէ, այլ գծերով է չափվում։ Որքան շատ ուղղահայացներ ունենաք, այնքան ավելի բարձր կերևակ։ Առանց կրունկների դուք կարող եք ձեր հասակը վիզուալ բարձրացնել 5-ից 7 սանտիմետր։ Ինչպես վիզուալ մեծացնել կրծքավանդակը։ Ծավալը կարելի է ավելացնել օգտագործելով նյութի կառուցվածքը, լույսը եւ դեկոլտեի ձևը։ Բաց գույներ եւ փայլուն գործվածքներ կրծքի հատվածում։ Լույսը վիզուալ ընդլայնում է տարածքը։ Վերևի բացվածքներ, սրտաձև քառակուսի, փաթաթվող կամ վիաձև, բայց ոչ շատ խոր, դրանք ստեղծում են ծավալի եւ փափուկ գծի տպավորություն։ Մանրամասներ կրծքի շրջանում, փեշիկներ, դեկորատիվ գրպաններ, ժապավեններ, ծալքեր, ալիքներ, հավաքվածքներ, խիտ գործվածքներ, բուկլե, տրիկոտաժ, փափուկ թվիտ, բրալետ կամ փուշապ, բրասիեր, հագուստի տակ, տեխնիկական, բայց արդյունավետ հնարք։ Ծավալի գաղտնիքը չափը չէ, այլ լույսը։ Ամեն ինչ բաց է եւ կառուցվածքային, վիզուալ մեծացնում է կրծքավանդակը։ Դե ինչ, այժմ դուք գիտեք բոլոր գաղտնիքները գեղեցիկ եւ շքեղ երևալու համար։ Ձեզ հետ Նեյրա Հարությունյանն է։ Մնաք բարով։ Վերադարձանք տաղավար եւ ինչպես խոստացել ենք երաժշտական եթերը այսօր մեր հյուրն է զիրված երգչուհի, գեղեցկուհի, երգահան Մարինե Մխիթարյանը, ով բերել է մեզ նորություն, բարի լույս։ Ինչ նորություն, բարի լույս, բարի լույս։ Ամենասիրելին էր, նմանապես գեղեցկուհի ջան տաղանդավոր։ Շատ ուրախ ենք, որ այս տարին սկսել ենք կրկին քեզնով Մարինե ջան եւ մեզ հյուրես 2026 թվականին, վերջին անգամ կարծես թե նոր տարուն էինք հանդիպել։ Եվ զգեստը արդեն հուշում է, որ ունենք զինվորական տրամադրություն։ Ես նույնպես հատուկ կանաչ եմ կրել այսօր, որպեսզի համահունչ լինի մեր եթերը։ Ոնց է տրամադրությունը եւ ինչպես միտք ծագեց անդրադառնալ այս կարևոր թեմային բանակին։ Ես հրաշալի տրամադրությամբ եմ եկել, քանի որ այստեղ եմ կրկնապատկվել է եւ եռապատկվել է իմ տրամադրությունը։ Ես շատ ուրախ եմ, որ սկսել եմ ձեզ մոտ շատ հաճախ գալ։ Քանի որ հաճախ է ստեղծագործում։ Դա խոսում է նրա մասին, որ շատ նորություններ ունես։ Շատ նորություններ ունեմ եւ իմ այս հաճելի վայրում ավելի շատ եմ լինում։
Անահիտ ջան, այս թեման հայոց բանակի հետ կապված ես շատ վաղուց այսպես կուտակվում էր ինձ մոտ եւ այս տարի ես հասկացա, որ արդեն ժամանակն է մեր բանակին մի լավ հետաքրքիր գործ նվիրելու, չէ՞։ Սիրելի զինվորների համար եւ բոլոր նրանց համար, ովքեր հենց հիմա սահմանում կանգնած են, կռվել են մեր համար, իրենց կյանքն են տվել մեզ համար, Փառք ու պատիվ նրանց։ Այո, փառք ու պատիվ նրանց եւ ես որոշեցի, որ ժամանակն է, որ ես ամեն ինչ պիտի անեմ եւ իմ բոլոր ընկերների հետ, իմ շատ սիրելի ընկերներից, ովքեր ինձ օգնում են երգի հարցում, տեսահոլովակի հարցում, մոնտաժի հարցում, միքսի հարցում, մի խոսքով, ասենց մի մեծ խումբ է աշխատել, ես միայնակ չեմ այս հարցում եւ բոլորը շատ մեծ պատրաստակամությամբ այսպես աջակցեցին ինձ եւ այս գործը Վերջապես պրեմիերայով։ Առաջարկում եմ այս պահին գնանք ու պրեմիերան անենք, հա, Մարինա Մխիթարյան այս պահին մեր եթերում հայոց բանակ։ Գնացինք։ Հայորդիներ, մեր հզոր բանակ, հայրենիքի դուք պաշտպան, մարտի ելած, հաղթանակ կերտած, անխոցելի մեր բանակ, միշտ արքուն հայոց բանակ, մեր սուրբ հողն եք պահում պատմական, միշտ կանգուն հայոց բանակ, մեր պայքարն է երբով հաղթական, հայոց հողի քաջազուն դավթի, սերունդն եք դյութ ազնական, հավերժ կանգուն գիշերներն արթուն, մեր մայր հողի դուք պաշտպան, միշտ արթուն հայոց բանակ, մեր սուրբ հողն եք պահում պատմական, միշտ կանգուն հայոց բանակ, մեր պայքարն է երբով հաղթական։ Միշտ արքուն հայոց բանակ, մեր սուրբ հողն եք պահում պատմական, միշտ կանգուն հայոց բանակ, մեր պայքարն է երբով հաղթական։ Հաղթական մարշ։ Իհարկե։ Հրաշալի գործ, սրտան շնորհավորում ենք Մարինե ջան, դեպ երգի հեղինակը հենց դու ես։ Այո, այո։ Երբ է ստեղծվել երգը, ինչ ճանապարհ է անցել մինչև արդեն տեսահոլովակը։ Երգը ստեղծվել է վաղուց, լինեմ անկեղծ, եւ ես մտածում էի, որ սա տղամարդու երգ է։ Սա պիտի տղա երգի։ Եվ այնպես ստացվեց, որ այդ երգիչին, որ ես առաջարկել էի, նա այդ համերգից, որին պիտի կատարեր, դուրս մնաց, եւ այդ երգը այդպես կարծես թե մնաց օդում։ Ես չգիտեմ ինչի չէի պատկերացնում, որ ես կարող եմ այդ երգը կատարել եւ համոզիչ կա, շատ շնորհակալ եմ։ Երևի դրա համար տարիներ էին պետք, որ ես հոգեպես գամ աճեմ մինչև այդ կետը, որ կարողանամ իմ միջով անցկացնել այնպես, որ դա համոզիչ հնչի, որովհետեւ միայն կատարելը չէ, պետք է համոզիչ լինի այդ երգը։ Սա այն դեպքն է, որ առհասարակ զինվորական երգերը կատարելուց ոգին պիտի փոխանցես, հրահրես այդ ուժը, որպեսզի նրանք զգան այդ էներգիան, հա, մեր զինվորները։ Ինձ հետաքրքրեց հոլովակը, որովհետև կադրեր էին հենց զորավարժություններից, հետաքրքիր է սա ռեալ գնացել եք Եվ շքերթներից։ Այո, նկարահանումների թե վերցրել եք կադրերը։ Մենք վերցրել ենք, ես հատուկ թույլատվություն եմ ձեռք բերել, Պաշտպանության նախարարությունից, իսկական հրաշալի զինվորներ եք կատարել։ իրենց հրաշք հայացքներով Եղել են դիրքերում, Իսկական մաքուր ու ջինջ։ Այո, այո։ Ոչ խաղարկային։ Նվիրյալներն են իսկական, որովհետև ես չէի ուզում
ֆիլմ նկարել դերասան, ես ուզում եմ այդ իսկական հայացքը լինի խրամատից, չգիտեմ, sense մաքսիմալ ռեալին մոտեցած եւ ես կարծում եմ, որ այս տարի ես նոր եկել հասել եմ այդ կետին, որ ես անձամբ այս երգը վերցեցի եւ ասի ես պիտի փոխանցեմ դա մեր հրաշալի զինվորներին իմ շնորհակալությունը, որովհետեւ այդպիսի խոսքեր եւ բառեր հերիք չեն, որ մեր շնորհակալությունը հայտնենք։ Մայնի այս տարի եք նկարահանումները կատարել։ Այո, մի քանի օր առաջ։ Մի քանի օր առաջ եք կատարել։ Շատ հետաքրքիր է պատկերացնում եմ ծնողների ուրախությունը, որ իրենց զինվորներին տեսնելու են տեսահոլովակում նկարահանված այներ, եւ մեկ երգ ունենք նվիրված մեր բանակին։ Սա նույնպես շատ կարեւոր է։ Գիտեմ, որ պրեմիերան տեղի ունեցավ հենց հունվարի 28-ին, հա, տոնին ընթരാճ։ Հետաքրքիր է ինչպիսին էր ֆիդբեքը, արձագանքը, մեկնաբանությունները, ոնց ընդունվեց երգը։ Արձագանքը շատ ուժեղ էր, ես չէի պատկերացնում, նույնիսկ մինչև ԱՄՆ Միացյալ Նահանգներից ինձ անծանոթ մարդիկ, նույնիսկ հայտնի դերասաններ կիսվեցին, իրենց էջում տեղադրեցին, ես շատ զարմացած էի, որովհետև ես չէի պատկերացնում այդպիսի արձագանք, փաստորեն իրոք հավանել են եւ ես անչափ ուրախ եմ, փաստորեն այդ իմ նպատակը Տեղ է հասել, մեսիջը տեղ է հասել։ Այ գիտեք ինչն է հետաքրքիր, որ բառերը եւս անայդ հայոց բանակ հաղթական։ Այսինքն մեր բանակը հաղթական բանակ է։ Մեր բանակը հաղթող բանակ է, իհարկե։ Որովհետեւ մենք 10 հոգով 1 միլիոնի դիմաց ենք կռվում մեր պատմությունը, որ նայենք մի քանի միլիոնների, մի քանի միլիոնների, մի քանի հարյուրավոր միլիոնավոր երկրների դեմ կանգնում են մեր փոքրիկ երիտասարդ, կարելի է ասել, տղաները եւ դա հերոսություն չի, դա չգիտեմ, նույնիսկ հերոս բառն է քիչ ասել, այդքան քաջ լինելու համար, ես չգիտեմ ինչ ուժ է պետք, դա դժվար է արտահայտել, ես որ մտածում եմ դրա մասին, երևի հիմա իրոք ես այդ ամինի միջով շատ եմ անցել ու դրա համար է երևի փոխանցվել այս երգի մեջ, ես հուսամ, որ փոխանցվել է այն ուժը եւ հույսը, որ ես ուզում եմ, որ մեր տղաները իմանան, որ մենք հպարտանում ենք իրենցով Նրանք հաղթող են ինձ համար միշտ կատեգորիկ, sense կատարյալ հաղթող են իրենք։ Շնորհակալություն անչափ մենք սրտան շնորհավորում ենք քեզ իրոք պրեմիերայի կապակցությամբ ու ապրես, որ անդրադարձել ես այս կարևոր թեմային, բայց ես վստահ եմ, որ նորությունները չեն դադարում քեզ մոտ եւ դու ելի աշխատանքներն ես անելու, ինչ է սպասվում ես առջևում առաջիկայում։ Առաջիկայում, եթե ամեն ինչ բարեհաջող ընթանա, Աստծո օգնությամբ ես երկու ռոմանտիկ երգ կներկայացնեմ ձեզ, ես չեմ ունեցել դեռ այդպիսի սիրային երգեր եւ երկու երգ պատրաստվում եմ, ճիշտ ասած այդ երգերը պիտի այս երգից առաջ, բայց ես ամեն ինչ թողեցի, ասի չէ, ես պիտի այս հունվարի առաջնային բանակ մեր տղաներին նվեր անեմ։ Ես հիշում եմ, որ մեր վերջին հանդիպման ժամանակ ասացիք, որ ինչ որ նոր սեր է ձեզ մոտ ծնվել, ինչ որ հետաքրքիր նոր զգացողություն կա եւ դրա հետևանքը լինելու է հետաքրքիր ստեղծագործություններ, ապա բայց մեր հայոց բանակի համար ամեն ինչ հետին պլան մղվեց Եվ սպասեք նորությունների, ես ճիշտ ասած ձեզ տեսնելու համար շատ արագ եմ աշխատում, որ եւս մեկ անգամ գամ եւ վայելեմ ձեր ներկայությունը, ես շատ մեծ սիրով եմ գալիս եւ ձեզ շատ եմ սիրում։ Շատ փոխադարձ է այս ամենը, մենք ենք շատ շնորհակալ ու միշտ պատրաստ ենք մեր եթերում լսել քո նորությունների մասին ու վայելել նաև տեսահոլովակները։ Առաջարկում եմ հենց այս պահին եւս մեկ տեսահոլովակ դիտենք Մարինե Մխիթարյանից, ինչ կասես։ Դիտենք սիրով, ես Մարինե Մխիթարյանի ստեղծագործական աշխատանքները սիրում եմ, գնանք։ Նայեցինք։ Հայտնվիր դու նորից իմ կյանքում կտեսնես որ միայն քեզ եմ սիրում առանց քեզ կյանքն իմաստ էլ չունի միթե կորցրեցի ու քեզ չեմ գտնի Սիրով լծվել է տես Լոք ես համար Նա հիմա երգում է Որ միայն ապրում է քո Սիրով անմար Սիրտի մարտացել է Այն սիրով լծվել է տես Լոք ես համար
մորանա թե փնտրել առանց քեզ օրերի ոնց ապրել զգացմունքի կրակից այրվելով հավատալ որ իմ չես չեմ կարող սիրտն իմ արտացել է այն սիրով լցվել է տես լոքես համար նա հիմա երգում է որ միայն ապրում է քո սիրով համար սիրտն իմ արտացել է այն սիրով լցվել է տես լոքես համար նա հիմա երգում է որ միայն ապրում է քո սիրով սիրով լցվել է տես լոքես համար նա հիմա երգում է որ միայն ապրում է քո սիրով համար սիրտն իմ արտացել է այն սիրով լցվել է լոքես համար նա հիմա երգում է որ միայն ապրում է քո սիրով Դե ինչ վերադարձանք սիրելի հեռուստադիտող, իհարկե մեր եթերը անսահմանափակ չէ եւ պետք է եզրափակենք ու այս պահին մեզ մոտ հյուր է Մարինե Մխիթարյանը, երգչի, ով ներկայացրեց իր տեսահոլովակը նվիրված հայոց բանակին, այնուհետև դիտեցինք ավելի գեղեցիկ տեսահոլովակ եւս իր կատարմամբ եւ Մարինե Մեզ մնում է միայն քեզ շնորհակալություն հայտնել Մարինե ջան, որ միշտ այսքան ակտիվ ես, աշխատասեր եւ նպատակներիդ առաջ դնելով հասցնում ես իրենց այն տեղին, որ հանձնում ենք հեռուստադիտողի դատին, որպես վերջաբան եթերի ինչ կմաղթես մեր հեռուստադիտողներին, ինչու ոչ զինվորներին։ Ես ուզում եմ ջերմ ողջունել մեր զինվորներին, շատ ջերմ այն բոլոր նամակների համար շնորհակալություն, որ ինձ հասնում է ձեզանից։ Ես այս երգը նվիրում եմ ձեզ, պինդ եղեք եւ մենք հավատում ենք ձեզ եւ միշտ ձեզ հետ ենք։ Մենք էլ ենք միանում մեր սիրելի Մարինեի խոսքերին, իսկապես շնորհակալություն եւս մեկ անգամ անդրադարձի համար այս կարևոր թեմային, այո, հենց այն տղաները, ովքեր այս պահին կանգնած են սահմանին, սիրելի զինվորներ, մենք ձեզ շատ սիրում ենք, ուժ ենք ուղարկում, դրական էներգիա ենք ուղարկում, շնորհակալ ենք ձեզ, ամենակարևորը, որ ձեզ շնորհիվ կարողանում ենք հանգիստ, խաղաղ երեկոյան պարկել ու քնել, իմանալով, որ մեր թիկունքում կան մեր հրաշք զինվորները, ամուր։ Այո, սիրելի զինվոր բասկիտ ուժ, իսկ մտքից զորություն, որպեսզի կարողանաս հսկել սահման ու խաղաղ լինի հայրենիքը մեր։ Շնորհակալություն անձնվեր ծառայության համար եւ մենք այսօր, որ կարողանում ենք խաղաղ ապրել, ի շնորհիվ քեզ է։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, մնացեք բարով, եղեք ուժեղ եւ սեր տարածեք։ Լավ օր բոլորիդ։